الناس قدام. هاي هذا صح. هرگل یتبرتن من گذروت گهت ورو بهت بهتخ من فوتل اربات یرا ویچاکه یف اساسین քաղաքացիների ام բերման ենթարկում հիմա կտեսնենք ինչ է կատարվում յոբա նրանք նրանք Ջոմարձա, պան Ջոմարձա։ Ձեզ եկեք եսկու։ Պան Ջոմարձան, բոլորդ եկեք եսկու։ Ինչի համար են վերմայի են։ Պան Ջոմ։ Պարոն Խուդինյան, ինչու՞ է։ Պարոն Խուդինյան։ Ինչո՞ւ բանկամյան։ Իրոպե երկու եկել մասը։ Ինչպես վերմայի ենք։ Ռեյք բոլորդ եկեք նամակներ բարձեք։ Բարձեք տալիս ինչի՞։ Երկու եկել գոտուս բոլորդ դուրս եկեք։ Համար են վերմայի ենք հարկի։ لاو التريياك انت كو غورتن غورتريياك لك չենք ասում երկուսը ձեր բոլոր հարցերը Գասենք, մեջ բարձր գոր, հակասենք, գասենք, որ դուք եք սաստեք, ի՞նչ է նշանակը, խոսում եք ստիկանությունը կմեղաբանի։ Ի՞նչ խոսում եք ձեզ այդ մեջկով մի շատ։ Մեջկով չեն, կողքով են։ Մեջկով են։ Կողքով են, տեսողությունը բաց է, գորում են։ Տեսողություն լավ է, դուք չեք լա։ Լավ է։ Մեջկով է։ Կողքի մեջը չէ։ Բանը ես աշխատում եմ եւ նույն ժամանակ։ Աշխատ։ Մեկը գա պատասխանի, մեկը գա պատասխանի։ Մեկը գա պատասխանի։ Ես ասում եմ, դուք դուք դա Ես չգիտեմ, ես ոստիկանությունը հաղորդակցություն կտանջի համար։ Քանի հոգու։ Ոստիկանությունը Պարոն Խոդինյան, մոտավոր կասեք քանի հոգու։ Դուք բանը 20-ը ասելու։ Իմանալ, չի ասա ոստիկանությունը հաղորդում ոստիկանությունը դուք եք։ Ես բանը չեմ ասում։ Բայց դուք եք բերման ենթարկելնելով։ Պարոն Խոդինյան, լսում եմ ձեզ։ Այո, ես պատասխանում եմ։ Եթե մարդկանց բերման եք ենթարկում, պետք է կարողանաք բացատրեք, ասեք, պատասխանի թե ինչի համար է ուշքիրելով բերման ենթարկում։ Ուրեմն դրա արայությունը եղել է, որ ոստիկանությունը միջոցառում է իրականացնել լրացուցիչ։ Պարոն Խոդինյան, քանի հոգի է։ Հարգանքի նշան։ Ես ներծրություն եմ նայել այնտեղ։ Ես մի բան ասում եմ, դեր խոսալով գալիս եք։ Մեջքով թեքված միջև ունի ոստիկան։ Պարոն Ջոմարդյանը իմ հարցին չպատասխանեց։ Շնորհակալություն։ 100 մետր մեջքը թեքած գալիս է։ Ես Անօրինական է։ Անօրինական է։ Անօրինական է։
քանի հոր։ Չի ասում, չգիտի։ Գիտի որ ասի։ Բարձա, բարձա, սրանցը տամ չի, բարձա։ Բա դա դե բագետ լրատվա։